Ինչպես ընտրել օմեգա 3 և ինչպես օգտագործել։ Սիրելի հետևորդներ, օմեգա 3 գնելուց ուշադրություն դարձրեք, որ նշված լինի ամենակարևոր բաղադրիչների քանակը՝ EPA և DHA։ Հենց դրանք են օգնում սրտի և անոթների աշխատանքին, ուղեղի և հիշողության ֆունկցիային, աջակցում են նյարդային համակարգին, հոդերին և դանդաղեցնում հոդային աճառների քայքայումը։ Մարդը խմում է մեկ կապսուլա և մտածում՝ բավական է, բայց եթե այդ կապսուլայում EPA և DHA բաղադրիչների քանակը քիչ են, արդյունք չի զգա։ Մեծահասակների համար կարևոր է օրական 600-ից 1000 միլիգրամ դոզա։ Օմեգա 3-ը խորհուրդ է տրվում ընդունել ուտելու ընթացքում, քանի որ ճարպալույծ է և ավելի լավ է ներծծվում սննդի հետ միասին։ Ավելի լավ է ընդունել առավոտյան կամ ճաշին։ Եթե մարդը խմում է արյունը նոսրացնող դեղեր կամ ունի լուրջ հիվանդություն, ինքնուրույն ընդունելը ճիշտ չէ, խորհրդակցեք բժշկի հետ։ Որակյալ օմեգա 3-ը չունի տհաճ հոտ կամ ձկան ուժեղ համ։ Հուսով եմ կարողացա օգտակար լինել, իսկ հարցերի դեպքում գրեք անձնական, սիրով կմանրամասնեմ։